Երկրի TV1 Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Լոռու մարզի Մեծավան համայնքի փոքր տանը մեծ խնդիրներով ապրում է 58-ամյա Լաուրա Աղեկյանը։ Ես արդեն հոգներում եմ այն բանից, ի վիճակի չիմ համ ապրելու, համ գոյատևելու, իդ ապրել չէ, իդ բոմժի կյանքը վարիմ համարը։ Լաուրայի պնդմամբ արդեն մի քանի ամիս է, ինչ հանգուցյալ եղբոր ընտանիքը երես է թեքել իրենից։ Ամբողջ կյանքսի մանցի աղբոր երեխոց պայեցի, մագա մանցերի անտեր լկուկ։ Լաուրայի ներկայիս վիճակի առողջական խնդիրների, ազգականների հետ հարաբերությունների և եղբոր ընտանիքի պարզաբանումների մասին Երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Մեծական խնդիրներ կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Լաուրան հայրական տան փակված դռները բացեց, բայց միայն իր համար, եկեք պարզենք պատճառները, նրան տաղավար հրավիրելով հենց հիմա։ Լաուրա Աղեկյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, Տիկին Լաուրա, դու ում հետ եք ապրել ամբողջ գիտակից կյանքի ընթացքում։ Ես ծնված օրից 63 թվի ապրիլի 2-ից ապրիերի հորական տուն։ Ահա։ Ոչ ամուսնացել եմ, ոչ այն, որովհետև հիվանդ եմ։ Եթե ամուսնանայի, ես կարայի երեխի ջաբր քաշեի, տանեի։ Չամուսնացա, որովհետև մերս հիվանդ էր։ Հերս թողի 4-րդ դասարանից գնաց Ռուսաստան աշխատանքի, գնաց ու չեգավ։ Ամբողջ հոգսն ընկավ միրց քրոջս վզին։ Ախպերս, ժամանակի մերս էսի էստը արի թոշակ հանինք, մի եղկե ինք վրվրա, հիվանդին։ Ես ծնվիերիմ գերքաշ, այսինքն չախ տեսակ, էլի։ Ամբողջ դառնություն հոգսն իմ ծնված ժամանակից հետո տարերը մերսի։ Մեսի շատ հիվանդեղի։ Երբ որ դուք արդեն մեծ էիք, չափը ասեիք, որոշումը կայացրել էիք, որ չեք ամուսնանալու, ընտանիքին եք այդ ժամանակը տալու, եւ այլն եւ այլն, 21-րդ դարում 2000-ական թվականներին ում հետ էիք դուք ապրում։ Ես ապրել եմ աղբոր կնգա, աղբոր երկու երեխի յետն, աղբերսի երկու տղա երեխա ունի, հրաշք երեխայի։ Ժամանակին այդ աղբոր երեխի կն ընձի կիշկ են, տեր կեղնեն, բայց օր ամուսնացա փոքր տղեն, բերեց մի հատ կին, այդ կին մտա ձորից ընձեսից, գինա սորկուր, դու իմ սրդին դուր չսիկա, ասեց, ընձի դու վաբշեմ չսիկա, ես քզի չմպայի, ես լսի օրի հոգի ջան, ինչի համար։ Իսկ ինչու հենց այդ խոսակցությունը առաջին օրով եղավ։ Այդ մոմենտին մտավ, փախցուցի բերիեր էր աղբորս տղեն, այդ մոմենտին մտավ, ասեց հորկուր, հլա երկրորդ օր չրեղ երե, ասեց հորկուր, դու իմ սրդին դուր չսիկա, թե իմ դիմակը ծերուց է, թե իմ խստիվ հայացքից է, չգիտեմ։ Իսկ ընտանիքի բոլոր անդամների հետ դուք ունեիք լավ հարաբերություններ, այսինքն եղբոր կնոջ հետ, եղբոր մահից հետո։ 30 տարի ապրել իմ հարսի հետ, ոչ մի դեպքում թթու խորատա չեմ լսել իրենից, ինձանից ինք լսել է, բայց ես ուրին ուրանի չեմ լսել, ապրել ենք հաշ, թամերաշ, մեր ծեն, չել երը չորս պատից են դեն։ Այսինքն ընտանիքի մտնոլորդը ձեր տան, փոխվեց երբոր ձեր… Ահա, փոքր հարսն է, որովհետև Նայսեմի անինք կրտվուգը, Նայսեմի, եթե կրտվուգ աղջիկն, երկրորդ կուրսից փախնի, ամուսին ուզը գա, ես սիրով ընտունիմ, հարգիմ, պատվիմ, երկու տարի, ուրին իմ ալքս եսիմ, ըմալը թագուպես իմ վերապևի, բայց եսօր ես դարին իմ բումշ։ Ներողություն, դուք այդ երբ որ ասում եք փախցրեց, բերեց, այդ աղջկան առաջին անգամ տեսաք իրար։ Առաջի անգամ տեսա, ինք հիաստապվավ, առաջի անգամ տեսա ես սիրով ընտունի, ուրախ-ուրախ դիմավորեցի, ամեի քայլափոխին, ոյ բալեսի իդ մալեղի, ոյ բալեսի մալեղի, բայց
որ երեխա ունեցավ, ես արդեն տարա երկրորդ տագան։ Երկրորդ տագան այն պատճառով, որ ինձ չուզե, որ ես այդ տան մեջը շնչենք։ Բայց ինքը միջև ձեզ կա իր անմիջական սկեսուրը, չէ՞, ամուսնու մայրը։ Ի վերջո նաև ամուսինը։ Ահա, կա իր սկեսրայրը, սկեսուրը, իրանք ինչ կարծիքի են այս ամեն ինչին, ուղղակի գիտեք ինչ եմ ասում։ Չէ, կեսրը չեղերը, կեսրը։ Լավ, ենթադրենք իր կեսուրը։ Դուք տան անդամ եք, տան սեփականատեր եք, այդտեղ եք ապրում։ Ինչ ա նշանակում եկելա երիտասարդ հարս, ձեզ ինչ որ անունա դնում, բա մնացածի թեկուզ այդ աղջկա ամուսինը, ձեր եղբոր տղան, երբ որ ամուսնացելա իր կինը, ասում է հորքուրդ իմ դուրը չի գալիս, իրեն չի ասում, որ այդ մոմենտին էս հորքուրդ իմ դուր չի գա, կարող է օր հիվանդիմ, կարող է իմ ձեռնին օր վրվրա, կարող է մոմենտի տակ է, չունկրնա ունի քո մագին։ Իր ամուսինը ինչ ասեց իրեն։ Ուր ամուսին անընդհատ կեստեր արտագնա աշխատանքի, որ գիկեր արդեն։ Տանը գիտեին, որ վերաբերմունքը ձեր հանդեպ նոր հարսի այդպիսին է։ Հա։ Ինչպես էին արձագանքում։ Նույն Ջանյանի հարցը դրան է վերաբերվում։ Տան մնացած անդամները ինչպես վերաբերվեցին, որ դուք նկարագրում եք, որ ինչ-որ մեկը եկավ ձեր տուն, հայտարարեց, որ դուք նրան սրտին հարազան չեք, հարազան չեք։ Տրիկոտաշ, տաշիր, քաղաք տաշիր, ինք տան պայմաններ չրգին է։ Ես ինք իր կողքի հետը, ես ոչ աշխատանք ունենք, ոչ փարոս կստանենք, ոչ մի բան չկինենք։ Իսկ փորձում եք իրանց տեղեկ ասել, որ նոր հարսը ոնց է ձեզ վերաբերվում։ Կսենք, կսենք, հետո լա դառնենք, ես փոշմենենք, կսենք, Թամար ջան, գինաս ինչ կա, արի, դա ջայել է, դա չկերնա, կարող է, բան չկա, իր կենը, ես ծածկեցի, ծվարեցի, բայց այսօր ես տարա բոմս։ Այդ ծածկելը ճիշտ էր արդյոք ձեր կողմից։ Չէ, մագա շատ եմ փոշմնի։ Մեր ուշադրության կենտրոնում հայտնվեց նաև Տիկին Տալիտա Դումիկյանը, ով ձեր հարևանությամբ է ապրում։ Նա այսպես նկարագրեց իրավիճակը և լարվածությունը, որը սկսվել է Լաուրայի և ընտանիքի մյուս անդամների միջև։ 30 տարի հարս ու տալ իրար հետ շատ լավ ապրած է։ Ինչ այդ հարսը եկավ, մի քիչ խառնվան իրար։ Ինք Երող աղջիկը շատ էս վիճակով հարևաններին կոգնը։ Իրանք էլ համաձայնչին, որ ոչ մեկի տուն գնալ կալ չունենա։ Հարս ու կիսուրին, է դերգուսից ումից պտի կա։ Աղբոր տղեն պտի տեղում էղնի, որ նստին, արեք հավաքվեք կլոր սեղանի շուրջ նստին, կլատանակ ձեր վեճն ինչը։ Ինչ է համար խառնվակ իրար։ Ինք լացելով եկել է իմ տուն։ Ինչ է համար է լացկեղնից լավուր, թե դնից ընձի դուրս է կենին, ինչ է համար լավուր, գազի վրեն ճաշ էպի, ինչ որ թե թապեր է, ինչ է կրիվ նեղեր է էտրը համար, ուրիշ ոչ մի պա, ոչ իրար հայոյանք եղի, ոչ պան եղի, ոչ իրար ու հետևից խոսակցություն եղետ հասարակ պանով իրա ասելով, էլ գազը գազ նեղի պատճառը, ուրիշ ոչ մի պա, 30 տարի իրար հետ ապրածը, Ես մի տարի որ չնհաշտվի իրար հետ, կոնկրետ է հմի որն է մեղավոր, որ չէ մեղավոր, այդ մեզ պարս չէ, միանք իրանցնում կնալ կար չունինք վապշը։ Տեսեք հարևանուհին հիմք է ընդունում ձեր պատմած խոսք այդ գազօջախի վրա, ճաշը կիսած երբելու, լավ չեփելու, մի խոսքով այդ կենցաղային խնդիրը։ Հարևանների հետ նրանք արգելում է, ինձ ես հարաբերություններ ունենալ, թե նրանք պարզապես ցանկություն չունեին հարևանների չպելու։ Ես հարևանների հետ շփում գիտենք, ուրանք այդ հարևանի տուն չնմտնի, յանի ես կերտենք ունին պամպասանքեն էինք, յանի կերտենք ուր կողմից, ուր հարսի բան կսենք, բայց ես չեմ ասի, ինք ասեց Լաուրի, դա ես հարս չեմ բերի, իդ հարսը տան մատա չէ, չկրնա, գործենը չկրն աշխատի, ես իդիմ ներվային կարգով, իդիմ հիվանդալին, ձեր թալին, կումագերիերիմ, պաման, ասի բանչկա, Թամար ջան, բանչկա հարսը, լուսում միենք ազապ տղանին կարգելու, եթե իդա հարսին որ միենք չպայինք, ինք թողը էրտա, բայի իմ ալ բդեղնի, ինա մեր երեխին, էլ աղջիկ չնի դա։ Ձեր հարևանուհին նաև մի պնդում արեց, որ ձեզ տանից վռնդել են։ Ինք եկավ ընձի անպատվեց, այդ օրեն ընձի 20,000 դրամ փող, հացի փող չունենք,
ու նախնի մոմենտիսը ընձի հարևանին է կոգնին։ 20,000 դրամ փող բերին տվեցին Դումգյան կինարի ընտանիքին։ Հերու տեղն Ռուսաստանից կոնա 2 մեսո կալուր առնիմ, օրիմ գույցն պաշտպանիմ։ Ի այդ փողը տեսնալու մոմենտին այդ ուջուր հարսեն կնած կիսուրջ նսեց, կիսուրը տրիկոտաժի ձեգավ, այդ գազի պատճառ նեղերը իդա։ Եգավ ու սկսեց բանը սիլ, թե գազնոր թապիս մուրդլի սորի սերպիչ սիստգի, կսիմ այդ ծավը տանեմ, ես չի մերի։ Երերը քումունի հարս, գազի վրեն տնը ճաշկեպը, ես չմ կրնա հայեն են զրուցի, ես վրանգեր են զրուցիմ։ Եկեք նաև մեր զրույցին մասնակից դարձնենք ձեր եղբոր կնոջը, ում հետ, ինչպես հարևանն ասաց, 30 տարի հրաշալի հարաբերություններում եք եղել, պատճառները հասկանալու խնդիրների, որոնք առաջացել են 30 տարի անց։ 14 թվին հարց ունեցա, ու սկսեց ինքը շատ փոխվել, հետը կարգին խոսար չեր եղնում, ինչ որ ա, գնաց ներքև, որ փարոս ստանա։ Միասին, ես իրա մորկուրի տուն ենք մնում ենք, հետո թետևագի խոսակցությունից ինքը իջավ ներքև, հետո իմանամ, որ ասում է, ես քշել եմ իր ընտանից։ Ինքը իմ հարսի ները հետ չի կարմ ապրել, ասացի չի, թող իչնի, բայց ինչ մնա, թող ինձ մեդամ չբերի, կոնֆլիկտն ինձ չի եղի, մենակ երեխի, այն մեծ երեխի, բանը, հասարակ բանից ինքը շուտ վիավորվում էր, հետո բարշում էր, ու ինքը այդ մի ակամից ու հետս չխոսեց, չենք խոսած է, բայց մի տան մեջ ապրել ենք, բայց իմ է պաշտաշ ինքը չի կերը, իր բնավորություն միշտ դենցաղ է, ինքը սիրում էր, որ ինքը աներ, ինքը այդ մի թեթավագը վեջի լիզվակը ռիվա եղ է մի քիչ երեխու հանդիպ, ասեց, ոնց որ տատի դու մերը դլինես, ասի դու էլ պակաս չես, յող ասեց, ոյց հասարակ, ախր հասարակ բանից, ես միչ պահմություն էր սարկես։ Հա։ Այդպես է եղել։ Այդ մալ չեղ երը, եղերը իդ մալ, ուրանք ընձի վապշեմ իմալոր հոգեգան հիվնդի տեղը տնին, եղերը իդ մալ, ճաշ հեպելիս ինք եգի դավերյան հասկնալ եմ պատճառնոր, յանի ես ձերըց կշությունը կինիմ։ Դամիայն ես վերջի դեպքին, թե ինքը ներկայացնում էր, որ առաշներում էլ այդպես եղել, որ իրանց հետ այդ կանել ջերեմ չի եղել հարաբերությունները, ես պշտրի եմ, որ մեր ձարսին գոյնա փորձանք վտանք չեղնի, ենքան իմ լսի, ենքան իմ տարի, որ արդեն նադայլ միղի, ճաշի գող հանածը, ներող կեղնիք, ճաշի գող հանածը, ես չմիշխը ձերի հիվանդ կուրսի լենինական նրակով պարգուգ է, են թտվի լոբին ինչը, թտվի լոբին չկամեցա, որ ես տանենք տենք իմ քրոջըն, ասեց ես կենիմ, դու տանիս կիտաս, իմ երեխի բերնենք կդրիս տանիս կիտաս, ուզում ենք հասկանալ այդ ամեն ինչը նոր հարսի գալուց հետո, յա, թե տիկինը ինչպես նշեց, առաջներում էլ է եղել, որ առաջներում եղերը, օր կեսոր։ Տիկին Լաուրա, դուք կյանք անցած ապրած, ահագին փորձ ունեցող, դուք գիտեք, չէ, երբ երիտասարդի և մի քիչ ահելի միջև կոնֆլիկտ է լինում, սովորաբար ժողովուրդ ասում է, ամենը գալիս է մեծից։ Հիմա դուք գիտակցում եք, որ եթե այսպես շարունակվի, կարող է երիտասարդ ձուկերը բաժանվեն իրարից, ինչու եք, չեք ընդառաջում, չեք սովորեցնում, կարծես հիմա առանձին են ապրում։ Այ, եկեք դրան անդրադառնանք, ինչպես ստացվեց, խոսքի մեջ հարսը ասաց, որ դուք բոլորով հայրական տանից դուրս եք եկել, գնացել եք ապրելու ձեր մորաքրոջ տուն, և այնտեղից դուք դուրս եք եկել, հետ եք գնացել հայրական տուն։ Երբ մեռավ, մոր կուրիս տղեն է գավսիս, թե լաուր տու զոբով հիվանդիս, ու դա իդա նամ տուն միղկիս, ու դա արի դու էլի վերի, որ քու առողջությունները ապրիս, էլա,
վերև երկու տարի ապրիերիմ, ընձի հերու տեղից մի բարերար փող էր գրգես, օգնություն որպես։ Ես այդ փողով անընդհատ իրկի մերի, բայց տեսոր այն չէ։ Դիկի Լաուրա, դուք հիմա ում հետ եք ապրում։ Ես մինակ եք ապրում։ Որտեղ, հայրական տան։ Հայրական տան։ Ինչու եք որոշել վերադառնալ հայրական տուն։ Ես տեսոր այն չէ, փոքր հարս անընդհատ սուտ մութ խորատա երկիներ, կանգադանք, թողի ու տանից դուս է գա։ Բայց բոլորիդ մորաքրոջ տանը տեղ տրամադրել էին, բոլորովը զբաղվում էին, անհանգստացած էին ձեր կենցաղով։ Էնոնք իմ ունի կենցաղով անհանգստացած են, հմնու շատ մեկը հարևաներ կոգնին, քանստը բարեկամ գիկա կոգնը։ Իմ հարևաներ, իմ նեղի սրեն, ճնշում ելնի 180 հարևանը գասնի։ Ուղղակի գիտեք ինչն ա ստեղ կազուսը, դուք մի կողմից, տեսեք, եթե ես չիմանայի, որ դուք հիմա մենակ եք ապրում, չէ այդ տանը, եթե այս վեճը նկարագրեի, ես խորհուրդ կտայի բաժինը առանձնացնել, տունը վաճառել, առանձնանալ, բայց եթե տեսեք, հիմա իրանք գնացել են այդ տնից, բայց դուք ոնց որ առանց իրանց էլ դժգոհ եք ապրելը, այսինքն իրանց հետ չեք կարողանում ապրել, կռվում եք, իրանք գնացել են, ասում եք ինձ տերություն չեն անում, ստեղ մեկը մեկին բացառում ա ուղղակի, հա՞։ Պարզապես խիղճը տանջում է, Տիկին Լաուրայի խիղճը հաստատ տանջում է, որ թողել գնացել։ Տիկին այ դա իսկի մոտ տպավորություն ստեղծվեց, որ Տիկին Լաուրան, քանի որ նա առողջ մարդ չի, նա շատ անհանգիստ է իր ապագայի համար, իր հետ ոնց կլինի, նա որտեղ կապրի, ով իրան կխնամի, նա ինչ անի, եւ նա շատ այդքան բարեկամ ունենալով հանդերձ, նա ստեղ է գտնում մարդկանց, ովքեր որ կարող են իրեն թե ուղորթեն եւ թե օգնեն։ Այ իր մոտ միայնակ մարդու, այդ ենելի հիվանդ մարդու հոգեբանությունն է զարգանում, որը որ իհարկե շատ մեծ կարեկցանքի կարիք կա, իսկ թե կռիվների մեջ ով ա մեծը, փոքրը եւ այլն, ես տեսնում եմ, որ ես ընտանիքի մեջ, հա, կարող ա ես կինը ունեցել ա իր խնդիրները, հա, որոշակի խնդիրներ ա ունեցել, բայց այնուամենայնիվ դուրս եկած իր դիագնոզներից կարելի էր իրա նկատմամբ մի քիչ ուրիշ ձևով պայլ բարի տալ։ Համարտուրյան, ի՞նչ դիագնոզների մասին է խոսքը։ Չգիտեմ, նա ասեց, ես բայց ինքը ասեց, բայց ի՞նչ դիագնոզների մասին է խոսքը։ Իսկ ես տեսնում եմ էգոցենտրիկ կերպար, որը կենտրոնացել է իր անձի շուրջը։ Եթե հա իրականում եք ինքը միայնակ կնոջ կերպարն է, որը ընտանի չի ունեցել, ճիշտ այն ցետա, բայց դա եւ խնամքի պատճառ չի ունեցել, եւ այս մարդը կենտրոնացած է իր անձի շուրջը։ Ինչն է պատճառը Տիկին Լաուրայի մեծական խնդիրների, միասին փորձենք հասկանալ, բայց դաթարից հետո սա կիսաբաց լուսամուտներն է, երկրի TV1 talk show-ի տաղավար կվերադառնանք րոպեներ անց։ Տիկին Լաուրան միայն եղբոր մահից հետո զգաց մեծավանում մեծական խնդիրներով, որոնց հետ ապրում է մինչ օրը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք երկրի TV1 talk show-ի տաղավար, հիշեցնելով ձեզ, որ Տիկին Լաուրային հնարավորություն ունեք աջակցելու, այցելելու մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն։ Կիսաբաց լուսամուտներ.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն +374 60 50 33 17։ Տիկին Լաուրա, մենք նաև զրուցել ենք ձեր եղբոր փոքր հարսի հետ, ում գալու հետ կապում եք դուք խնդիրները։ Նրա պատասխանը եւ մեկնաբանությունները այսպիսին էին մեզ։ Ես անծանոթ մարդկանց տաքսիների, տրանսպորտի մեջ հանդիպում, ասում են՝ «Աղջիկ ջան, լավուրի հարսն ես»։ Ասում եմ՝ «Հա, լավուրի աղբոր հարսն եմ»։ Ասում է՝ «Ոյ, քեզանից լավուրն ինձ բաներ ա պատմե»։ Որ անգամ ես այդ մարդին կարող եմ մի անգամ դեմքով տեսած էլ չլինեմ։ Ինքը մտածում է, որ իմ սկեսուր 30 տարի այդ ապրելա խելոքսուս ու փոս, ինձ ասում է՝ «Եկար լեզու դրեցիր կիսուրիդ բերանը, ինչ հարցես եկե կիսուրիդ ինձ պատասխանում ա»։ Ինքը իր բնավորությունն էս, որ սիրում է իշխել, իր ասածով պետք է լինի։ Հա, ես չեմ սիրում, որ անտեղ ինձ նեղացնում են։ Ես միշտ եկած օրվանից սկսեցի եկար ասի, որ ասել եմ ինձ ինչ ուզում եք ասեք, իմ ծնողներին չկպնեք։ Եղել է դեպի ծնողների սա մեղադրական տոնով, չգիտեմ, վիրավորելով խոսացել։ Ես հղի եմ եղել իմ երկրորդ երեխով, ինքը դրել է փոլիս, ասել է՝ «Աստված տա քեզ մի բան եղնի, աչքերն արցունքով լցվի»։ Անիծելով բանով, բայց ես այդ ամեն ինչը հանուն իմ ընտանիքի երեխի իմանուսն ու հանդուրժել եմ, բայց ես չեմ կարում այդ ամեն ինչը հանդուրժեմ։ Այդքանից հետո էլի քայլ արել ենք, էլի խոսացել ենք, ինքն արհամարել։
Ինքը տան մեջ ես դա ինձ չէ որ երեսով եմ տալի, կոմունալը մուծել ենք մենք, ինքն իր համար առանցին ճաշա է փեփան մեր եփածից ոչ օգտվելա, հյուրասիրել ենք անգամ ամանն ամբոթը։ Պատճառը ո՞րն է եղել այ ինչ որ նկարագրում եք։ Ընձնե գազի լուսի փող գուզեն։ Աղբերսո մերալ գինեն ես կաշխատենք, բերենք, կենենք։ Տիկին Լաուրա, եթե հիմա փորձենք շրջանցել այդ տհաճ շատ մանր խոսակցությունները գումարային, որ դուք կենցաղում ինչ-որ բաներ չեք կիսել, ընդհանուր առմամբ, խնդիրները, երբ որ մենք լսում ենք ձեր եղբոր փոքր հարցին, գալիս է նրանից, որ դուք փոխել եք ձեր վերաբերմունքը, նույնիսկ վիրավորել եք, անեծք եք տվել, եղել է նման բան։ Չէ, սուտը, ինք իմ ալորեգամ նստավ, կյանքի օրակիր գրեց։ Իդա օրեն ինչ կեղնի ուր հետ, իդա մեգելոր ինչ կեղնի հետ։ Ընձի կսերտ է, մարդ ու կնգա հարաբերության մեջ դուք մտնիս, իմ ամուսինոր տաս տրնեն տուն գիկես, ինք ընկներ կախես, գիներ տա տան ընդանիք նուրին կուդեն, բանքս են, ընկներ կախեր, կնեղվեր, որ ամուսնին բորբոքեր տեր ընձի բաներս ել, ինչ մնա ես ուրին բան չմս երի, երկու տարի թև ու թիգունքի մեղի, ինչ որ կսե կիսոյք հետ պայմանավորվ կսուտը, ինչ ես երե կիսունսի, ես երե իդա իմ տղի խարջն չեր, իզուր բերեցինք, պայեցինք, ես լսեցի բան չկա, պզդիգը, բան չկակ, դզինք, չէ որ մենք հետևանց էլ երեխ ունինք կարկելու, բայց էդի արդեն իդա ինչ որ զրուց ենք սուտըքսը։ Ստեղ գիտեք ինչնումն է առանձնահատկությունը, երբ որ մենք խոսում ենք ծնող երեխա հարաբերությունների մասին, որ անկախ ծնողի բնավորությունից երեխան պետք է պահի հոգ տանի, ստեղ տարբերությունը այն է, որ խոսքը չի գնում ծնող երեխա հարաբերության մասին, տեսեք ձեր մահացած եղբոր կինը, առավել եւս նրա երեխաները հարսը ոչ իրավական, ոչ է կարծում եմ բարոյական պարտավորություն ձեզ հետ բնակվելու իրենք չունեն։ Այսինքն ես չեմ կարող գլոբալ առումով մեղադրել, որ ձեր հորաքույրն է բնակվել, հիմա չեք ուզում իր հետ ապրել, չէ՞։ Այսինքն ստեղ լուծումը որպես այդպիսին, դուք եթե իրենցից դժգոհ եք, ինչ որ ոնց հասկանում եմ, այսպես տվերի հետ եք վիճում իմ կարծիքով, իրենք գնացել են, բայց դուք իրենց հետ վիճում եք, դուք այլ տարբերակ չունեք, քան համակե, ոնց բացատրեմ, լեզու գտնելը, պարտադրել, որ ձեր ներկայությունը դուք չեք կարող, որովհետև դա ձեր երեխան չի։ Իսկ լեզու գտնելու անհրաժեշտություն, պարոն Ուրիջանյան, այստեղ ընդհանրապես կա, եթե նրանք իրարից բաժան են ապրում, եթե կինը դեռևս ստվերի հետ է կռվում այդ մարդկանց, իսկ նա ուզում է իրանց հետ ապրի, ինստենցիա թողնում, բայց իր պայմաններով։ Այսօրվա դրությամբ մարդկանց միջև միջանձնային այսպես կոչված հարաբերությունների խորքում դրված են սոցիալական, բարոյական, հոգեբանական պաշտպանությունների պակասը, եթե այս մարդը ունենար համայնքի կողմից նարիներ, ասենք թե իրան գային, ստուգեին, հաշմանդամություն ունեցող մարդը ոնց է ապրում, համապատասխան տոժակ ստանար, հա, նա լիներ պետության, հոգացության ներքո, այս վերաբերմունքն էլ չէր լինի։ Նա մնացել է Մարոստանումա պլյուս բարերարի մասին նշեց, իմ կարծիքով այստեղ միայն ֆինանսական ֆինանսականը չի, նա այ եթե գյուղապետը գար ասեր, ես իմ գյուղացու հետ ես ինչ աստեղ կատարվում, հասկանում եք, սա անպաշտպանության ճիչ է ես կնոջ մոտ, ասպիս, այս շատ լավա, որ մենք վիճում ենք, հա, սա բանավեճ է, այստեղ նաև է տեր կա։ Հեղինակություն է ստեղ պետք, որ գա իրեն խոսքը ասի, ես կարծում եմ, որ Տիկին Լաուրա, խնդրում եմ ուղղակի ձեզ, եթե ի վիճակ եք ինձ ըմբռնել, կյանքը այնքան է բարդացել առանց այդել, որ այս հարաբերությունը թվում է շատ ճնչին, բայց դուք այդ հարաբերության կենտրոնում եք, դուք էլ եք ստեղծում ձեր շուրջը նեգատիվ, ոչ նպաստավոր միջավայր։ Տեսեք, հիմնականում մի բան է ստացվում, չէ, եթե մենք ունենում ենք բնավորության ծանր դրսևորում, այսպես ասած, և ընտանիքի անդամները, և շրջապատում ապրող մնացած մարդիկ ևս դրա մասին ակնարկներ անում են։ Այս դեպքում միայն ընտանիքի անդամների որոշակի մասն է ասում դրա մասին։ Հարևանները նման ակնարկներ չեն անում ոչ միայն, այլ նաև գալիս են օգնության։ Այս
կնոջ հիմնական օգնող ձեռքը հարևաններն են, բարի ամենաուղիղ իմաստով, խնդրեմ եկեք նայենք հաջորդ տեսանյութը։ Լավուրան գոյատևում է իմ տնով, իրա տնով, են երկու հարևանի տնով, մնացածն է իմ տան մեջ են, կսնվի, ես եթե մի թիկյա խորոված են իմ ուետրան պայճանիմ, բացարվուկ բանը, գիկա խելոք սու սուպուս են կնիկ նին ծևի են ստուկ, նույն է լին գիկե ծևի սու սուպուս կնստի տելևիզոր կնայը, հարց տվինք պատասխանը, հարց տվինք չպատասխանը, հլա օր էլ կա դաժը ամոտով կմնա հաց չուտեմ, երտուն թամոտեմ, մինչև եպ ես երտուն հաց ուտեմ, թորեսը պողոքվոր հաց չունիմ, պլիտեն միացուցելու համար վախներ ինք տոքից որ պլիտա միացուցել, այդ գազը չուներ, թորս որ կերտա, թորս սկսե բանը, գուզիմ պլավ սարկի մոր ուտիմ, վախնա մոր պլիտեն միացում, կսի ինչի համար, դա երեկվանից հաց չունիմ, ու ես չեմ կրնա, իմ տղը նսիրոր, մամ, անպայման իմ պայ ճաշ լավուրին գիտակ, հաշվեք ես իմ տուրն է ճաշ եսը կուտին։ Շատ ամոտով աղջիկ էր, ուրիշի տուն ջուր էր չերխըն, բայց հիմա արդեն ինք չունենալու համար իրա բերանով ասում որ սոված եմ, որ չի ունենում ասում ամեզ լալով, ասում է որ սոված եմ, հաց չունեք կամ ճաշ չունեք, պարտկերից եղելա տվել եմ, օրինակ 5000-ով եմ տվել, 2000-ով, գիտենք որ չունես, 2000 աղբոր տղա ունես, անցնում բարև էլ չեն տալիս, նրանցից ինչ պետք է պահանջես։ Տիկին Լաուրա, ինչ եթե դու գումարներ եք ստանում, թոշակի նպաստի և մնացածի տեսքով, և նաև դրան է գումարվում բարերարի կողմից ուղարկած գումար, ինչի վրա եք ծախսում, որ չկ… Եթե ես թոշակ ստանենք, ու ես ինք հիվնդության թոշակն ձիտեն, ես ոչ մի պարտկլը չնք են, պարտկի դա չյոս տարի բայիմ ալիմ գոյատևի, որ այդ հարս մդերը տում, էնա կիսրը չն… Մի ռոպե, այսինքն դուք թոշակ չեք ստանում։ Ոչ թոշակ ստանամ, ոչ եմ, որովհետև ես հետ դանավություն… Հաշմանդամության կարգ չունեք։ Ոչ մի, ես տեր չունիմ, տիրական չունիմ։ Չէ, մի ռոպե, եթե դուք մի քիչ առաջ բարձրաձայնեցիք, որ մանկուց խնդիրներ ունեք, մանկուց խնդիր… որը ես չտես այն փաստաթղթերի մեջ, ինչ խնդրի մասին ա խոսքը։ Այ այդքան անկետա ունի։ Լավ, ինչ խնդիրա ու ինչի դրա կապակցությամբ թոշակ չեք ստանում։ Տեր ու չունենք, քուրս… Տերը կապ չունի, տիկին Լաուրա ջան, ոնց թե, մանկուց խնդիրներ ունեք ու դուք թոշակ չեք… Մանկուց խնդիր ունեցիր իմ, ես ծվիր իմ չաղ, իմ կլող… Չաղը ինչ կապ ունի, մի ռոպե… Իմ կլող մի են ձեղի… Ինչ անենք… Այդի կսին ռախիտով հիվանդի մեղի, ամեն ինչ լե իմ ունի, այդ անկետ այմ մեջ ենք կա։ Շատ լավ, այն հիվանդությունները, որ դուք հիմա թվարկում եք, ինչու դրանց հիման վրա ձեզ հաշմանդամության թոշակ չեն ձևակերպել։ Որովհետև կսին թե տարիքի ինչ է, 63 տարեկնից նոր թոշակ… Տարիքային թոշակի մասին չէ խոսքը, աշխատանքային… Ես կենտանի մերել դիակ, եկերիմ, նայեք իմ վիճակ են։ Բայց ի՞նչ դիակի մաս, չէ, մի ռոպե ո՞նց կարող ապատայի, հարգելի ես տենց բան չի կարա լինի, դպրոցա գնաց է, ինստիտ վերջապես ո՞նց կարող ապատայի, մինչև առ այսօր… Կարողա չի գնաց է դպրոց… Չէ, տասնավարդ երիմ… Տասնավարդ… Որպեսի այս հարցերը այն ու ամենանիվ պատասխաններ ստանան և չստացվի, որ տիկին Լաուրան ասում է, դուք էլ ասում եք, չեմ հավատում կամ չունեմ դրա բժշկական ապացույցները, եկեք լսենք տիկին Լաուրայի քրոջը։ Տիկին Անահիտն է մեր եթերում։ Իրա առողջական խնդիրները սկսվել ա իրա ծնվելուց հետո 3 տարեկան հասակում, իր 3 տարեկան ինքը չէր կարում քայլել, դրանից հետո նոր քայլել, հետո տարանք հիվանդանոց ու ինքն է տենց վիճակով ավելի ճիշտ մեծացա։ Ես փոքր ժամանակվանից իրան պահել են թունավոր սոբունի ինքը, միանգամից իրա այդ թույնը արտադրում է իրա մարմնի մեջ, հիմա ինքը շաքարել ունի, էդ էլ հայտնվել է այդ շաքարը 20 տարի առաջ, փոքր հասակից չիմանալով որ դա զոբակլաներ էր, մտում տարա ես տվեցի կար նույն հանել, մենք չիմացանք, մինչև ես տուն եկա գնացի ջումի ասի դա զոբակ է, լաների փոխարեն ոսկրացած վիճակով հանեց, անահոսություն ստացավ, եկա պատմություն եղավ, այդ ժամանակ ինքը 20 տարեկան էր։
Ուղղակի ձեզ համար պարզ էր, թե բժշկուհի։ Բացարձակապես պարզ չէր։ Իր թույնավոր զոբ հասկացանք, հիպոթիրեոզ է գրած, դա ամեն երրորդ բնակիչը Հայաստանում ունի հիպոթիրեոզ, որը կորեկցվում է դեղերով, ունի զարկերակային գերճնշում, որը նորից կորեկցված է դեղերով, ունի աստենոնևրոտիկ համախտանիշ։ Հաշմանդամության կարգ, ախր մենք գիտենք, պետք է սոցապ դիմեր, չէ։ Ոչ, հաշմանդամության կարգ ստանալու համար պոլիկլինիկան ուղորդում, ուղորդեց, չպետի գնալ դիմում լրացնի սոցապ ծառայությունում, փորձակնեն, տրամադրեն կարգ։ Սոցապ ծառայությունը չէ, պետք է անցնի բժշկական կոմիսիա եւ ստանալ։ Սոցապ, եթե դու չես անցել, Տիկին Լաուրա բժշկական կոմիսիա։ Ինչու՞։ Որովհետեւ մի անգամ դիմերին ասած է գնա Երևան պարգի 10 օրով, էպիկրիզ հանե, պիր, բայց ես այդ հնարություն չունիմ։ Ամեն դեպքում պետք արձանալ։ Իրականում մենք այդ աբսուրդի հետ առաջին անգամ չի որ առնչվում ենք, որ դու պիտի գումար ծախսես, առաջին անգամ չեմ խոսում դրա մասին, գումար ծախսես, ունենաս եզրակացություն, որի արդյունքում կարող ես ունենալ կամ չունենալ հաշմանդամության թոշակ։ Բացի դրանից ինքը քանի որ իդեպ մեր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող բարերարներին շատ մեծ դժվարությամբ եմ կարողանում բացատրել, ինչու է դա այդպես։ Հարգելի առողջապահության նախարարություն, եթե դուք ունեք հիմնավոր բացատրություն, խնդրում եմ դուք էլ մեզ տվեք, մենք էլ բարերարներին տանք, որպեսի հասկանան, թե ինչու է կարգը այդպիսին, որովհետև ոչ միշտ է հասկանալի։ Ամեն դեպքում զուտ իրազեկման կարգով հաշմանդամության խումբ սահմանելը, թոշակ ստանալը դա իրավունք չի, այսինքն ես հասկանում եմ, որ զարմանալի է, որ միջև հիմա չի ստանում, բայց եթե տեխնիկապես անձը չի դիմում, չի ձևակերպվում, հաշմանդամության թոշակը ավտոմատ չեն բերում տալիս իրեն, դա ընդհացակարգ է, օրինակ կարող է մարդ լինել, ունենալ խնդիր, չպահանջել, չուզենալ ճանաչվել հաշմանդամ, այնց որ տեխնիկապես դա հնարավոր է։ Հաշմանդամ լինելով հանդերձ, նա ինքնուրույն չի կարող շատ բաներ անել, մեկը պիտի իրա ձեռքից վեր, դուք հասկանում եք, այդ ռուսերն ասած պարոչնի կրուկ, մենք այդ նահանգներում դա չի հասկացվում բոլորովին, որտեղ մեկը պիտի լինի, որը հոգա բանանի սրտացավրին ես նահանգներում շատ բան չի հասկացվում, նաև Տիկին Ծատուրյան, այնտեղ նաև նայեք, ստեղ խնդիր կա, ընտանեկան խնդիր է մեծ խորքային, որ հեղինակության մասին խոսվեց, որ պետք է համայնքի ղեկավար կամ չգիտեմ ինչ որ հեղինակություն։ Չէ, նայեք, այս ընտանիքում հեղինակությունը եղել է եղբայրը, Տիկի Լաուրայ։ Երբ որ եղբայրը եղել է, երեխաները փոքր են եղել, հարսը իր հանդեպ ուշադիր է եղել, սկեսուրի փոխարեն իրան են ուշադրությունը դարձրել այդ հիվանդության շնորհիվ, բան միշտ եղել է ինքը ուշադրության կենտրոնում, բայց ստորակետով նրա եղբայրը մահացել է, եկել է նոր երիտասարդ ընտանիք, է ձևավորվել այդ ընտանիքում, և բնականաբար սկեսուրի, այսինքն մեր հերոսուհու հարսի ուշադրությունը տեղափոխվել է դեպի երիտասարդ ընտանիքը։ Միթե դա նորմալ չի, ստեղ գիտեք, հասկանում եմ, չէ, ես բան չեմ ասում, ուղղակի մոդելը սա է, և Տիկին Լաուրան կորցնում է ուշադրության կենտրոնում լինելը, սա է, ինքնուրույն պետք է ունենար այդ հարգանքը, դուք ասում եք եղբայրը, չէ, որը մահացել է, հասկանում եմ, ուղղակի հորաքրոջ տեսանկյունից ես օրինակ մի բան ինձ համար նկատեցի, որը ճիշտ չեմ համարում, մեր տունը հարս բերեցինք, դա ամեն դեպքում պետք է գիտակցեք, որ ձեր հարսը չի, չէ, դա ձեր հարսի հարսն է, հասկանում եք, բայց մինչև դա ընտանիքը եղել է բոլորը միասին ապրող։ Հա, մի բան ասեմ, հա, ուրեմն նախ ես ձեզ շատ շնորհակալ եմ այդ շշմելու հրաշալի բարբարով խոսելու համար, և այս բարբարից էկող մենք հասկանում ենք, որ սա խիստ նահապետական կին է, որը և հայ ընտանիքներում անպայման մեծաքանակ ընտանիքներում լինում էր մի չամուսնացած քույր, որը կատարում էր նաև մոր դերը, մեծահասակ քրոջ դերը, և ինքը մինչև վերջ եղել է միշտ հարգանքի մեջ, դուք հասկանում եք,
Արմեկ, երբ որ նա այդ հարգանքից հարցի գալով զրկվեց, նա արդեն սկսեց ոնց որ իր իրավունքները, հա, նա սկսեց առաջ քաշել։ Ես հենց դրանն էլ ուզում էի մոտեցնել իմ ասածը, որ երիտասարդ հարսիկնել, երբ որ գալիս է հասկանալով, որ գալիս է մեծ հայկական նահապետական ընտանիք, նաև պետք է հասկանալ ուր ես գալիս։ Բայց դրան դա պետք չի հասկանալ, որտեղ նա ուզում է իշխելու խնդիրը։ Եվ գալիս ենք նորից այն հարցին, որ պետք է գնալ կոմպրոմիսների, պետք է իրար լսել, իրար հասկանալ, դե գազի վրա թափվեց այդ ճաշը, դե պարոն Գրիգորյան, գնացել են կոմպրոմիսների, առանձին են ապրում, ամեն ինչ շատ լավ է, ինչու՞մն է խնդիրը։ Իրականում խնդիրները տեսանելի են, թե անտեսանելի, եւ որոնք են դրանք։ Կանրադառնանք դաթարից, հետո սա կիսաբաց լուսամուտներն է, հեռու մի գնացեք, ռոպեներ անց վերադառնում ենք երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավար։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մեծավանի փոքրիկ տան մեծական խնդիրներով տիկին Լաուրան է այսօր երկրի TV Մեկ Թոք Շոուի ուշադրության կենտրոնում, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Եվ հիշեցնում, որ կարող եք այցելել մեր թարմացված կայք ու կատարել առցանց նվիրատվություն օգնելով տիկին Լաուրային։ Կիսաբաց լուսամուտներ.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն +37 4 60 53 17։ Մեր նկարահանում խմբը եղավ նաև ձեզ մոտ տանը, Լոռու մարզի Մեծավան համայնքում, եկեք տեսնենք ինչպիսին է պայմանները, որտեղ ապրում է տիկին Լաուրան այս պահին մենակ։ 78-ից ապրում մուտա, պատերեն անդը նեխած, իրիկուները պեջքնուր գանգնի, պատերենք սարի, ես լեհ ետենք սարին, որովհետև աջակ չունի մորդը թալին վրեն ծացքիմ, որ իրգունչ սարին, իդալ է դիվանինը ճարտու վիճակում, հող պրս հասների դա տեղ պետը տրած, որ կարանան վրեն նստիմ, ահան, ծագերը նայիք, ահան, իդա տեղ են մուգը գելնի, իդալ է տրերիմ, համ սար չեղնի, համլ է մուգ չելնի, բայց անընդհատ ասուր, ասուր սաբախտան երկու իրեկան մուգ սատգած վերում, իդա պահոցն են 3 տարի առաջի մերին, 3 տարի է չպեջած երեկ, կուդիմ, չմվախենապ, իդա մգն տիղը, տերերիմ, որ կարտոշկեն չուտը մգներեն, իմ կուխնինը, իդալը պադեմ ճակուկ եդըք էստա, տեսեք, բլի, պադուհանի լերիվ քանդուկ, իդա ճուրն ծածկերիմ, որ չսարի, ծմրան ուստ է ներտամ ճուր բերիմ, իդա հա, իդմալ շուր, ծածկերիմ, հակուծերիմ, որ չպաղի, որ ես չանգնիմ տրնետուր։ Անկախ ամեն ինչից, որ քանով էլ մի գուցե ընդունելի չի լինի իմ խոսքը հիմիկվա, ու շարունակելով նաև ձեր նախորդ ծրույցը մեր բոլորի, ես չեմ գտնում, որ պետք է ընտանիքում երիտասարդը հարմարվի մեծին, իմ կարծիքով ցանկացած ժամանակ հարմարվողը պետք է լինի մեծ, այսինքն ընտանիքը պետք է ղեկավարի երիտասարդը, մեկ, եթե դա լինի, թող լինի դա դեմ մեր նահապետական կարգերին կամ չլինի, անունն ինչ ուզում եք դնեք, ինձ համար դա ընդունելի չի, այս դեպքում, հակառակ դեպքում ունեմ ենք սա, այսինքն մեծը ասում է, քանի ես կամ ես մեծն եմ, ես եմ ասողը, իսկ ժամանակները փոխվում են, գալիս են նոր բարքեր, իսկ մեծը չի ուզում դրան հարմարվել, եւ հայտնվում է վիճակում, ինչ որ փորձ ունի ղեկավարելու, երիտասարդը պետք է տոնայնություն ունենա, ամենասկզբից մեծի հետ խոսելու, հիմա ես երիտասարդ հարսիկի տոնայնությունից այնպիսի տպավորություն ստացա, որ նա տիկին Լաուրայից կեսուրն է։ Երիտասարդ հարսիկը չպետք է ասող լինել, հարսիկի ամուսինը պետք է ասող լինել։ Հասկանալի է, բայց ըստ սիտուացիայի, եթե վերցնենք, ըստ սիտուացիայի չի, բնության մեջ ցանկացած կենթանական անգամ աշխարհում ովքեր ունեն միշտ ղեկավարը, դա երիտասարդն է, ովքեր ունեն ապագայում հարսեր բերելու շանսեր, ես խնդրում եմ ձեր ապագա հարսիկներին բացատրեք, ուր որ գնում եք եւ չեք ուզում առանցին ապրել,
մտնում եք ընտանիք, դուք պիտի հաշվի առնեք այդ ընտանիքի կարգ ու կանոնները եւս։ Բայց հիմա ով ավելի շատ ուժեր։ Ես տեսակադրերը շատ ցավալի է, որ ինչ լավ կլներ, չէ՞, որ ամբողջ ընտանիքը ապրեր ընդեղ։ Երիտասարդ տղան բարեկարգեր այդ անցքերը, որ առնետները չմտնեին։ Երեխաներ են ծնվել, տիկին Լաուրան կնայեր ուրախանար, այսինքն ես հասկանում եմ, որ տիկինը սովոր է իշխելու կամ հարգանքի, բայց քանի որ եկել են նոր ժամանակներ, հարմարվելու մեջ ես չեմ ասում զիջել այդ երիտասարդ հարցին, բայց մի փոքր զիջող լինել, լեզուն կարճ պահել, հարմարվելու պատճառ, բայց ընդունենք ինքը կօգտվեր, չէ՞, դուք երիտասարդ եք, շուտով ամուսնանում եք, ձեր ընտանիքում ենթադրենք ունենք տիկին Լաուրայի կերպարը, ինչ պիտի անեք դուք, պիտի խրովեք գնակ, բա ամբողջ կյանքում տիկին Հովանեսյան հանդուրժ են, խեղաթուր են իրենց սեփական երիտասարդ կյանքը, տիկին Լաուրային ընդամենը պետք է ջան ասել, ջան, այո, հարգնահատել, հարգելի փորձագետներ, գուցե սիրեն իրար, սիրեն, այո, նույն հարսիկը շատ հարգալից խոսում էր իր սկեսրոջ մայրիկի մասին եւ հետ, դուք հավանում եք հասակակից են, ո՞նց եղավ, որ այն կնոջը հարգեց, այս կնոջը չհարգեց, որտեղ նա ենթարկվեց, այո, եկեք եւս մեկ անգամ հիմա տեսնենք մի հատված մեր հանդիպումից ձեր հարսի եւ նրա հարսի հետ ունեցած, ինչ էին նրանք պատմում տան մասին եւ առհասարակ։ Դոնա աոտից կախված, Կիսուրիս անունով ամուսինս, որ Ռուսաստանի բնակիչ էր, գրանցված չէր, դե Իրանից հետո մի օր ասեցին իր մենսքիրը, ասես թե ամուսնուս գնանք դարձնենք երեխեքների անունով, մեկ կամ փոքրի վրա գրանցենք կամ մենձին գրանցենք, հետո ամուսինս հետո մեկ լեննագանն էր, մեկ փոքր տալս, երկու տալս կար երրորդն էլ, հլա բան որ ամուսինս բրոխներով հիվանդ էր, ասեց չէ, ու դենց մնանց ժառանգեինք, բայց ամուսնին սասարկեց տունը, տուն, տա տունը իր անունով թողանի, տունը էդ ինչ տունը, որ ոչ ծախելու տունը, ոչ էլ ես ինչ տունը խոնավության մեջ ապրելու բան չկար, որ ես ընդեղից դուրս եկա հանուն ես քորպեկի համար, ես հարցն եմ հարի երեք ժամանակ գրանցումի դուրս կան, ինձ ոչ տունը պետ, ոչ նենքա որ նպաստանա, մեզ դեղից ասել էր թե բայց մի հայաց է անցում եք, ինքը սկսում է մարդ-մարդ հալքաթի տակ, չգիտեմ ինչ էր ասել, թե ահա եկան մտան հայաթը։ Այ մենք բոլոր հարցերի պատասխանը մենք ընկել ենք բարոյականության, հա, գուզդավրիներ քիչ էր մնում, ես հիշեի, հա, ոնց էր հայ ընտանիքի կառուցվածքը եւ այն ամբողջը ընդհանրապես տեղ ունեցվածքի կռիվ է եւ այս կինը դառնում է խոչընդոտ այդ ունեցվածքին տիրանալու փոխարենը, դրան եւ համաձայնության կան, հա, պարոն Նուրջանյանը կարող է իրավական կողմը դրա ապահովել, իրենք այս ձևերով վերաբերում են վատ, որ կարողանան տիրանալ լրիվ այդ կանությանը։ Ես իրականում ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել, նաև մի փոքր չշնորհակալություն հայտնել, այդ հրաշալի հայկական ինստիտուտ գոյություն ունի, հարևանների ինստիտուտը, չէ՞, հարևանների տեսակետ կա, որ օգնում են այս կնոջը, շնորհակալություն լին ասենք նրանց նույնպես, որ կողքին են եւ օգնում են թե ուտելիքով, թե եւ հարևաններ, որոնք երթուղայինի մեջ երիտասարդ հարսին ասել են, որ Լաուրան քեզնից, օ, ամբողջ գյուղում պատմեն եւ այլն։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ մի բան, մենք մեր իրականությունից, երբ որ դուրս գան այդ պաշտոնները, հարս, սկեսուր, սկեսուրի սկեսուր, աներձակ, չգիտեմ, զոքան, ճաներ եւ այլն, եւ մոդելները ընտանիքների կառուցվեն ընկերության եւ ուղղակի լավ նորմալ հարաբերությունների վրա, հիման վրա, եւ այդ չակերտավոր պաշտոնական վերաբերմունքը միմյանցից վերանա, գուցե եւ այդ ժամանակ մոդելներ կան ընտանիքների այդպես, ես ինքս ներկայացուցիչն եմ այդպիսի ընտանիքի, որտեղ բացարձակ հաշվի չի առնվում այդ պաշտոնները, հաշվի են առնվում մարդկային ճիշտ հարաբերություններ, անկեղծություն, բարիություն եւ ամենակարևորը սեր եւ հավատ միմյանց նկատմամբ։ Տեսեք, բնավորության ծանր կամ թեթև գծերը որևէ մեկից ոչ պարտականությունից է ազատում, ոչ իրավունքից, եւ տիկին Լաուրան ունի թերություններ թե առավելություններ, որևէ մեկին իրավունք չի տալիս դա
որպես խաղակարտ օգտագործելու։ Այն, որ դուք ունեք օգնության կարիք, անզեն աչքով է երևում։ Այն, որ դուք ունեք առողջական խնդիրներ, ապացուցման կարիք կա դեռ։ Ինչին ես հուսով եմ գոնե կարձագանքեն տեղի ինքնակառավարման մարմինները, դա փորձելու կազմակերպելու առումով։ Իսկ վերջում իհարկե խոսքս ուղղում եմ կրկին հեռուստադիտողին։ Հույսը կրկին դուք եք։ Միասին մենք բոլորս, որպեսզի կարողանանք հերթական անգամ գործը գլուխ բերել։ Եթե ցանկություն եւ հնարավորություն ունեք, ապա այցելեք մեր թարմացված կայք եւ իհարկե կատարեք առցանց նվիրատվություն։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը Individual Boutique Nobby, Թումանյան 15 եւ Dalma Mall։